Ղարաբաղ կոմիտեի անդամ Ալբերտ Բաղդասարյանի հետ փորձելու ենք հասկանալ, թե ինչ ընթաց կստանան ազատության հրապարակում նոր մեկնարկելի քանդրավակներ, ինչպես հայտնի է, որոշ ժամանակ Ալեկենի Գոմշյանն էլ նշեց, որ դադարը լինելու, վերսկսվելու են այդ հավաքները։ Ընդհանուր պարոն Բաղդասարյան, ինչ իրավիճակ է այժմ ազատության հրապարակում, ըստ ձեզ, մենք վերջերս դες չենք տեսնում այնտեղ նոր մարդիկ են բարձրախոսի մոտ, նույնիսկ հականատես եղանք, ինչպես բարձրախոսի համար վիճաբանություն եղավ։ Այս ամենն արդյոք շարունակությունն է Սասնա ծռերի սկսած գործունեության, թե բոլորովին նոր գաղափարների, նոր իրավիճակի ականատեսն ենք մենք հիմա լինում։ Սասնա ծռերը իրենց քայլով հնարավորություն ստեղծեցին բոլորի համար, որպեսզի արտահայտվեն եւ իրենց արտահայտվածը լսելի դառնա։ Լսելի դառնա եւ ժողովրդի կողմից, եւ իշխանությունների կողմից։ Բնականաբար մարդիկ կան, որոնք խոսելու մարմաջ ունեն, միկրոֆոնա ցավ եւ այլն, ու հենց որ բավարարվում է, տեսնում ենք, որ ասելիք չունեին կամ չկա ասելիք։ Եվ կարծես թե նրանք մոռացության են մատնում, որ ի վերջո Սասնա ծռերը նոր բան չասեցին։ Սասնա ծռերը ընդամենը զենքի ուժով պարտադրեցին ժողովրդին արհամարող, ժողովրդի թշնամացած Սերժ Սարգսյանի իշխանությանը, որպեսզի նախ կարողանան լսել ժողովրդին, երկրորդը, որ ժողովուրդը կարողանա բարձրաձայնել, ոչ թե, եթե հիշում եք, մինչև Սասնա ծռերի այս քայլը կարծես թե հիասթափության ինչ-որ մի վիճակ էր, նույնիսկ ապրիլյան 4-օրյա պատերազմը իր այդ հսկական բացասական հետևանքներով եւ շատ բան պարզելու իր պոտենցիալով մոռացության մատնվեց շատ կարճ ժամանակ հետո։ Եվ հիմա ազատության հրապարակը մի բնական վիճակ է ապրում, որն էր այդ վիճակ եւ ինչով է պայմանավորված։ Սասնա ծռերը կատարեցին իրենց քայլը, դա ես համարում եմ գաղութացում գնացող երկրի ազատագրական պայքարի անբաժանելի մաս, բաղկացուցիչ, զինված պայքար, զինված ապստամբություն, դա պատմականորեն անհրաժեշտ գաղափար է եւ հենց պատմականորեն անհրաժեշտությամբ էլ թելադրված իրականացվեց Սասնա ծռերի կողմից, բայց քաղաքական մասը կարծես թե ապահովված չէ։ Ընդհանրապես հաջողությունն ունենում են ազատագրության ձգտող ժողովուրդները, վերջի ազատագրվում են, այսպես թե այնպես, բայց ավելի էֆեկտիվ եւ արդյունավետ եւ ժամանակի առումով կարճ ժամանակ է տևում դա, եթե քաղաքական մասն էլ նույնքան մտածված է, ինչքան զինական մասը։ Այդ պատճառով մի անգամ անդրադարձել եմ այդ հարցին, քաղաքական թևի եւ զինական թևի մասին։ Քաղաքական թևը շատ անկազմակերպ վիճակում էր, կամ թույլ կազմակերպված։ Լայն կազմակերպվածություն տալ դրան, որպեսզի այս ալիքը հիմա չլինի այն, ինչ կա ազատության հրապարակում, դա էր խնդիրը։ Հիմա շարունակեմ, ընդհանրապես ազատության համար պայքարը կուսակցականություն չի ենթադրում, միջկուսակցական պայքար չի ենթադրում, դա ենթադրում է բոլոր պոտենցիալ ուժերի միավորում գլխավոր գաղափարի շուրջ ազատագրման։ Հիմա շարժման Սասնա ծռերի քայլից հետո երրորդ օրը արդեն իմ համար նկատելի էր, որ այդ ազատագրական պայքարն էլ, պայքարի շանսն էլ հնարավոր է կուսակցականացվի, նեղացվի նեղ կուսակցական շրջանակի մեջ, որը առավելագույնը կարող էր դրսևորել 17 թվականի ընտրություններում երաշխավորված պարտությամբ, եթե ոչինչ չկատարվի եւ 17 թվին ցանկացած ձեւի ընտրություն կայանա, եթե ժողովրդական համախմբում չլինի, վերկուսակցական շարժում չլինի, 17 թվականի ընտրություններում Սերժ Սարգսյանը հաղթելու է, ես միարժեք սա ասում եմ, անկախ ով ինչ լավատեսական, վատատեսական ծրագրեր կգցի, ես իրատեսականն եմ ասում։ Հետևաբար ամսի 20-ից արդեն իմ մոտ գաղափար ծնվեց, որ փորձեմ մի սուարյուն հաղորդեմ այն թեզերին, ինչը որ դեռևս 96 թվականից եմ արել, դա հայտնի խորհրդի կազմավորման ապակուսակցական, վերկուսակցական խորհրդի կազմավորման առաջարկն էր, որ արեցի ստացվեց, որը կարծես լրացրեց քաղաքական բացը, Սասնա ծռերի շարժման քաղաքական բաց մնացած մասը, որտեղ շատ մեծ դեր կատարեց Ալեկենի Գոմշյանը, որպես Սասնա ծռերի հետ զինակից, այսպես ասեմ,
հիմնադիր խորհրդարանից եկած եւ էլի մարդիկ հատկապես նաեւ Արմենը, որին իմիջիայլոց հանիրավի մոռացության են մատնել շատերը, ազգանուն ինչպես միշտ մոռանում եմ, որին առաջինը խորհրդի անդամներից առաջին իրեն ձերբակալեցին ատրճանակ ապօրինի ատրճանակի մեղադրանքով, որ գրպանում իբր ապօրինի ատրճանակ կար։ Արմեն Միքայելյանի մասին է խոսքը։ Եվ քաղաքական թևը սկսեց կարծես թե գործել, բայց ձերբակալությունների եւ սասնածռերի զենքը վայր դնելը բերեց էլի նորից նոր իրավիճակի, որտեղ նորից պետք է հստականա ամեն ինչը, պխտորված է ջուրը հիմա, պետք է հստականա, հիմա գնում է հստակացումը։ Եթե հիշում եք, դուք խոսեցիք միկրոֆոնա ցավի, միկրոֆոնա կռվի մասին, եթե հիշում եք, նման մի դեպք է եղավ ամսի 28-ին, չէ, 29-ին, երբ որ մնացել էի մենակ ես խորհրդի անդամներից եւ ամբողջությամբ ծանրություն են կացերին վրա, վճիռներ կայացնելու, շարունակելու քայլերը 29 արի թաղի օրն էր, եթե չեմ սխալվում, դրանից առաջ է եղել կամ հետո, որովհետեւ 29 արի թաղի, եթե 20 ես օրերը հիմա բան չեմ անում, ուրեմն ամսի 30-ին, երբ մնացել էր մենակ ինձ վրա, նման մի դեպք եղավ հարթակի վրա, երբ որ նույնիսկ սկզբնական փուլում իրեն խորհրդի անդամ էին, ես առաջադրել էի, հետո դուրս էինք թողել բացակա չգալու պատճառով, ընդհանրապես կռիվ գնաց ու համացանցում բավական մեծ արձագանք գտավ ձեր Տիգրան Խզմալյանի մասին խոսքը, ձեր կանալով էլ ելույթ էր ունենում եւ 10 րոպե նվիրեց իմ անձին, թե ինչպես չթողեցի, որ նա իր խոսքը ասի ժողովրդին։ Ես իհարկե շատ մանրուք եմ դրան նայում, բայց միշտ ասում եմ, հիմա ազատ է, ցանկացած մեկ իրեն դրսևորում է եւ ժողովրդը տեսնում է ով ինչի է ունակ, ով ինչ առաջարկ է անում, եւ այդ պատճառով նորմալ վիճակ է, երբ որ բոլոր մարդկանց ուղղորդ թվում են իրենք ասելու խոսք ունեն, իմիջիայլոց ասեմ, միտիկին էլ կար, հիմա գուցե ինքը իրեն տեսնի իմ խոսքերի մեջ, հանրային դեմք չէր, բայց անընդհատ հենց առաջի օրվանից խորենացիում ինձնից պահանջում էր իրեն ձայն տալ, եւ միայն երրորդ օրը, երբ որ ես իրեն բացատրեցի, որ այստեղից խոսել ինչ է նշանակում, ինչ պատասխանատվություն, ինքը հրաժարվեց խոսելուց։ Այդպիսի մարդիկ կան, այստեղ էլ մի տիկին կա, շատ գեղեցիկ խոսում է, շատ ոգևորիչ, ես այդ բոլոր դրական եմ գնահատում մի քանի իմաստով։ Առաջինը, երևում է, որ իրավիճակին համարժեք ասելիք ունեցողներ քիչ կան, եւ պարտադիր չի, որ մեկը, պարտադիր չի, որ բոլորը միշտ խոսեն, մեկ-մեկը լսել է պետք, կամ ավելի շատ լսել է պետք եւ գործել։ Երկրորդը, դատարկ չեն թողում ազատության հրապարակ, ինչ որ ձևով զբաղեցնում են, ոմանք ուզում են մոռացնել տան սասնածռերին եւ իրենց։ Բայց լավ է, որ այս ձևով են զբաղեցնում, տպավորությունը, որ հակառակը ավելի շատ վանում են, ինչ որ կատարվում է։ Հիմա շարունակեմ, եթե քաղաքական մասը, սասնածռերի քաղաքական մասը լիներ խորը կազմակերպված եւ օրորի իր ծրագրերով, իհարկե դուք ճիշտ եք, բայց ելնելով այս վիճակից, ինչ սասնածռերը կարծես ազդակհանդիսացան մեծ գործունեության ժողովրդական, համաժողովրդական, եւ հիմա դրան զուգահեռ գնում է չերևացող նաեւ գործունեություն, չերևացողը դա ընդհանրական բնութագրեց Ալեք Ենիգոմշյանը իր ելույթի մեջ, ձևավորվում են տարբեր հանրային ազդեցության խմբեր, ես մինի խորհուրդներ եմ ասում, նոր խորհուրդներ, տարբեր հարթակներում, տարբեր դերակատարներով, որոնք փորձում են քաղաքական ուղղվածություն տան, հաջորդ փուլը կլինի դրանց միավորումը, եթե դրանք բոլորը ընդունեն, որ Հայաստանում հիմա գնալու է ազատագրական պայքար, Հայաստանի ազատագրման պայքար, դա Ղարաբաղն էլ հետո է Հայաստանի ազատագրական պայքար, ասելով ինչ նկատի ունենք, որովհետև Վարուժան Ավետիսյանը, եթե հիշում ենք, իր խոսքի ամենավերջում, երբ հանձնվում էին, նշեց, որ սա ապագաղութացման պայքար է, Հայաստանի ազատագրական պայքար է, սա ապագաղութացում է ինչից, Ռուսաստանից արդյոք կարող ենք շարժմանը տալ նաև իրավիճակից ելնելով հակառուսական ինչ-որ տրամադրություններ, թե ոչ։ Իրավիճակ ասելով նկատի ունեմ նաև Սարգսյան Պուտին հանդիպումը եւ օրորի ավելի խորացող այդ խոսակցությունները շրջանների վերադարձման մասով։ Ապրիլյան Քարոռիա պատերազմը ցույց տվեց, որ
Մոսկվան եւ Մոսկվան ու մեր ընդհանուր ծրագիր Կովկասին վերաբերվող Հայաստան-Ադրբեջանին, դրա մի մասներ Ղարաբաղ առաջի փուլը Ղարաբաղից 5 տարածքները հանձնելը, բայց շատերը ոնց որ թե քնից արթնացան միայն այդ պահին ու նկատեցին միայն տարածքների հանձնումը, չեն տեսնում որ վաղուց, շատ վաղուց կա ծրագիր Հայաստանը իզգոյացնելու, քաղաքական, համաշխարհային քաղաքական, քաղաքակրթական, հասարակական մակարդակներով Հայաստանը իզգոյացվել է մեր արտգործնախարարի քվեարկություններով, Սերժ Սարգսյանի ԵԱՏՄ մտնելով, մերժելով եվրոպական ուղղությունը, եւ փաստորեն Հայաստանի պետականության կորուստը ամենացայտուն կերպով դրսևորվեց, կորստի վտանգը դրսևորվեց ապրիլյան քարոզիայում։ Հիմա վարուժանենք դա ձևակերպեցին որպես ազատագրում, մեր նոր սկսվելիք պայքար ազատագրում ռուսական գաղութատիրությունից։ Ես մի քիչ կփոխեմ շեշտադրումը, որովհետև կա այսպիսի բան, պետություն չունենալ եւ պայքարել գաղութատիրությունից ազատվելու, այդ դեպքում հստակ է նպատակը պետություն ստեղծել, ճշնամին թույլ չտվողն է, տվյալ դեպքում կդառնա Ռուսաստանը, բայց այսօր մենք նոմինալ ունենք պետություն, պետք է նոմինալի մեջ սկզբից իմաստ անենք, եւ դրան խանգարելու է Ռուսաստանը, միշտ խանգարել է, հիմա էլ կխանգարի, հետեւաբար Ռուսաստանից ազատագրում եւ պետություն, անկախ պետության կերտել այդ հարցը սիամական երկվորյակներ են, մեկը մյուսից անջատել չի կարելի, ամեն խոսել միայն Ռուսաստանից ազատվելու մասին եւ Պուտինի կողմից Հայաստանը վերաստելու քաղաքականության մասին, եւ ասենք Սերժ Սարգսյանը ներկայացնել որպես այդ քաղաքականության զոհ, դա նույնն է ինչ ասել որ Սերժ Սարգսյանը պետությունը վերաստում, ինչ կապ ունի այստեղ Ռուսաստան, Ռուսաստանի քաղաքականությունը, այդ երկուսը հավասարարժեք են, իմ համար երկուսն էլ մերժելի են, եւ Ռուսաստանի գաղութացումն է արկա ամենօրյա, եւ երեք չի սկսվել, վաղուց է սկսվել, եւ սկսվել է Հանրապետության 3 նախագահների ձեռամբ, Հանրապետության 3 նախագահներն էլ 95 թվից սկսած, նաև Լևոն Տեր-Պետրոսյանը իրենց ոչ լեգիտիմությունը, ոչ լեգիտիմ ընտրությունների արդյունքով իրենց իշխանությունը փոխանակել են արտաքին լեգիտիմության հետ, որը այդպիսի լեգիտիմության սպառողը Ռուսաստանն է, որը ոչ լեգիտիմներին հավաքում է իր շուրջը իր ազդեցությունը ավելի ուժեղացնելու համար, եւ ահա այս 3 նախագահների օրոք ամեն օր ոչնչացվել է Հայաստանի ինքնիշխանությունը, քայլ առ քայլ, մեկի ժամանակ շատ, մեկի ժամանակ քիչ, այսինքն եւ տեղական իշխանություններն են նպաստել դրան, եւ Ռուսաստանը ունի հստակ քաղաքականություն, ես համարում եմ որ Ռուսաստանը նորմալ է որ ունի այդպիսի քաղաքականություն, Ռուսաստանը ինքն է որոշում իր քաղաքականությունը, նա որոշել է որ 21-րդ դարում գնա 20-րդ դարի նման բանը, հողերի հավաքում, ծնկից վեր կենալ, դա ոչ թե տնտեսության, ոչ թե արտոնաբերության, ոչ թե քաղաքակրթության, այլ գրավելով դե դարմայետ երկիր է, միայն իր բաների ռեսուրսների վրա գրաված տարածքներից հավաքվող այն դանը, որ հավաքում են ցարերը, բանը, գաղութատերը, դրա վրա են ապրում այդ ժողովուրդը, այդ պետությունը, իր համար դա նորմալ իրավիճակ է։ Մենք փաստեն ազատության հրապարակում կդնենք դրանից ազատվելու հիմքեր, թե մենք պարզապես ներքաղաքական ավելի շատ օրակարգով ենք շարժվում։ Վաղթեուշ անպայման ազատության հրապարակը կձևակերպի Հայաստանի խնդիրները, իսկ Հայաստանի խնդիրները սա են, կառուցելով պետություն ազատագրվել գաղութացումից, կառուցելով ազատագրվել, ոչ թե ազատագրվել գաղութացումից հետո չիմանանք ինչ անենք, չգիտենք ինչ անենք, այլ զուգահեռ մենք այսօր հնարավորություն ենք, այնպես չի որ ռուսը եկել է այստեղ խեղդում է մեզ, այ հիմա ավտոմատով կանգնած մեր վրա չի թողում խոսանք, եթե այդպես չի իրավիճակ, ուրեմն մենք կարող ենք ազատ խոսել, ուրեմն մենք կարող ենք նաև պետության մասին մտածել, կազմավորման, ինչպիսի պետության, եւ այդ ինչպիսի պետության տեսլականը երբ որ կազմավորենք, սկսենք իրականացնել, ամեն օր կզգանք որ մեզ դրա համար արգելում է Ռուսաստանը, որովհետեւ դա իր քաղաքականությունից դուրս է, եւ պետության ստեղծելուն զուգահեռ գաղութացման դեմ պայքարը ավելի էֆեկտիվ է, արդյունավետ է, քան ուղղակի հենց այնպես ոչ պետական կառույց, որպես ասենք պարտիզանական
մեթոդներով պակալ։ Դրա համար ես գիտեմ, վստահ եմ, որ ի վերջո կգանք այդ մի ընդհանուր եզրակացությանը, որ այս սիամական զույգ հարցերը Ռուսաստանի կողմից գաղութացումը և հայերի ձեռքով գաղութացումը, ապօրինի իշխանությունների, շատերը ասում են, ասենք ագենտ են, մեր նախագահները, արտգործնախարար, դա կարևոր չի, ես վերջերս ես գրել էի, կարևոր չի երբ, որը ոնց ենք էլ ռուսական ցանցը, կարևորը, որ նրանք, Ռուսաստանը նրանց ձեռքով մեր պետականությունը ոչնչացնում է, պետությունը որպես այդպեսին ոչնչացնում է, իրականացնելով ռուսական ծրագիրը ֆորպոստ ունենալու, այստեղ ապագայում պետության հեռանկար չունեցող ֆորպոստ ունենալու, դա Հայաստանն է առանց հայերի, մենք սա պետք է հստակ գիտակցենք, դնենք անկյունակար, բայց իմանանք, դրա դեմ էֆեկտիվ կարող ենք պայքարել միայն եղած պետության ատրիբուտները, միջազգային աջակցության հնարավորությունները, այդ ամեն ինչը օգտագործելով։ Կարծում եմ, որ այս ձևակերպումը կստանա առաջիկայում ազատության հրապարակը, ինչ որ Ալեք Գենիգոմշյան ասում էր։ Առաջիկան ինչքան ժամանակի մասին է խոսքը, որովհետև անընդհատ թափուր մնալով կամ նման բանաստեղծական ելույթներով ազատության հրապարակը տեսհետե նաև ժողովրդի մոտ ինչ որ չափով հիասթափություն կարող է առաջացնել, այլևս փողոց դուրս չգալու առումով։ Չէ, փողոց դուրս կգա ժողովուրդը, երբ որ խելոք խոսք լսի, ես ձեզ մի բան ասեմ, երբ որ խելոք առաջարկ լսի, երբ որ ամբողջական առաջարկ լսի, և տենա, որ այս հանդես եկողները, որոնք նոր չեն լինի, կլնեն հները, ոնց որ խորհուրդը, որ ստեղծեցի նոր մարդիկ չէին, բոլորը հայտնի էին, ուղղակի ապակուսակցական էր, հետո մի լավ բան կա ախր, որ չլներես հարթակը, խորհրդի ինտելեկտուալ արժեքը չէր գլացվի, կատակով եմ ասում, բայց դա իսկապես այդպես է, այդ իմաստով այս դատարկությունը ունի նաև իր դրական կողմը, ես համաձայն եմ ձեր հետ, որ կարող է հիասթափեցնել, բայց այդ հիասթափությունը հավատացեք, ոչ թե ասենք թե ինձանից է, որ այնչի չեկավ խոսած ես հիասթափում եմ, այլ հարթակի դատարկությունից է, իմաստային դատարկությունից, հենց հարթակը լցվեց իմաստով, այն իմաստով ինչ-որ ժողովրդի մեջ արդեն ձևավորել են սասնած ծրեր իրենց ելույթով ու պահվածքով, իրենց թելադրանքով, եթե համահունչ եղավ դրան և խելամիտ եղավ, և տեսանելի եղավ ժողովրդի նպատակը, հավատացեք, որ կհավաքվեն։ Եթե նույնիսկ այդ խելամիտ բանին մասնակցեն այսօր հարթակում ելույթ ունեցողներից ոմանք, որոնց ասենք ժողովրդը նույնիսկ չի ընդունում, ասում է հերիք եղավ, այս դերասանությունը հերիք է, ամեն ինչն էլ պետք է ժողովրդի միասնականացման համար, ամեն ինչ պետք է, առաջերտին պետք է խելամիտ ծրագիր, խելամիտ գաղափարներ, և քննարկվում են դրանք, ինչպես հասկացանք, նաև ամփոփելով նշենք, ինչ փուլում են ձեր աշխատանքները, որքանով որ հնարավոր է բացենք փակագծերը։ Ես ասեմ, որ այսօր էլ մի հավաք կար, որտեղ մի քանի ուղություններ հայտարարագրած մարդիկ հավաքվել էին ընդհանուր հայտարարի գալու, ընթացքի մեջ առաջիկա երկու օր, երեք օրը, շտապել պետք չի, այնպես չի, որ հենց այսօր հենց վաղը չարեցինք, ամեն ինչ կանցնի, շտապենք դանդաղ, մտածված շտապենք, և առաջիկայում վստահ եմ, որ առաջիկայում անպայման այդ միավորումը կառաջանա, որ օր, օր չգիտեմ, բայց տեսնում եմ բոլորի մտահոգությունը, որ սասնա ծրերի տված կայծը չմարի այն ինչ-որ իշխանություններն են անում, տեսեք, ապրիլյան պատերազմը եղավ, այդ խայտառակությունը պետական դավաճանության մարմնավորում պատերազմը եղավ ապրիլին, ու 10-12 օր բոլորը փախել էին, մեկ էլ հանկարծ մի թեթև եկավ ինչ-որ մի պա, որ ասենք թե հակից մի անգամից սկսեցին հանդես գալ, սկզբից հանդես էին գալիս, որ Սեր Սարգսյանին բերենք, սատարենք, Ղարաբաղ գնանք, թիկունք ուժեղ դարձնենք, չգիտեմ, որ հանձնելը ավելի սահուն լինի, չգիտեմ ինչ լինի, մեկ էլ հանկարծ այդ լրիվը մոռացվեց, սկսվեց ընտրությունների օրենքը և 17 թվականը դարձավ բան, նույնը սաստա ծրերի ժամանակ էր, մինչև 3-3 չի առաջի օրը լրության մեջ մեկ էլ հայտվեց մի հատ այսպիսի տեսակետ, որ զենքով հարց լուծելը անընդունելի է, որտև վաղը նույնիսկ եթե պատկերացնենք նորմալ իշխանություն ունենանք, մի խումբը դժգոհ է, զենքով ՊՊՍ գունդն է գրավում կամ ասենք կոնսերվատորիան է գրավում ու պահանջում է, այսպիսի մի բան չի կարելի, իսկ ես նման դեպքում այսպիսի մի բան եմ ասում, եթե զինված խումբ է, եթե նույնիսկ թերթի կրպակ է գրավում,
պահանջները ներկայացնում համապետական եւ ամբողջ ժողովուրդը կանգնում է նրանց թիկունքին, դա արդեն զինված բան չի, ելույթ չի, դա քաղաքական լուրջ, համաժողովրդական լուրջ բան է։ Եվ եթե այդ գրողները իրենք կարող են զինված հենց հիմա մի քայլ անել, որին ամբողջ ժողովուրդը թիկունք կայնի, ես կողջունեմ, բայց նրանք անզը նույնիսկ չեն կարողանում նման քայլ անել, ուր մնաց զինված։ Այդ իմաստով առաջինը դա է, որ փորձում են սասնածռերի արածը բերել իբր զինված ելույթի դաշտ, որը դատապարտելի է, ընդունելի չի։ Եվ երկրորդը սկսվել է նորից ընտրական օրենսգրքի բանը, շրջանառության մեջ դրվելը, առևտուրը, լեհերի ներկայացուցիչը ուշացավ, չուշացավ, փողը տվեցին, չտվեցին, Եվրոմիությունը այսպես տեմպես, բայց գլխավոր իմաստը մարդկանց հոգեբանությունը շեղել գարնան ընտրությունների վրա, որը կարծում եմ, որ ուրբաթ ավելի շուտ կգա, քան շաբաթը։